Բարև ձեզ, սիրելի երազդանցիներ ջան։ Այո։ Ժողովուրդ ջան, 2021 թվականին ձեզ եկել էին և խոստանում էին ապագա։ Ձեզանից ոչ մեկին չէին ասում, որ Արցախը հայաթափվելու է, որ բարեկեցություն չի լինելու։ Ձեզ ստում էին։ 2018 թվականին ձեզ ասում էին, որ մեկ իշխանություն 10 տարուց ավել չպետք է պաշտոնավարի։ Հիմա եկել ձեզ ասում են, որ ուզում են 13 տարի պաշտոնավարել։ Դրան մեր պատասխանը այն է, որ փոփոխությունները գալիս են։ Փոփոխություն։ Փոփոխություն։ Ժողովուրդ ջան, 5 տարի առաջ մեզանից շատերը գիտակցում էին այն տագնապը ու սպառնալիքը, որ կար մեր անվտանգության, մեր պետականության առջև։ Այսօր հիմա մենք խոսում ենք, երբ Արցախում չկա գեթ մեկ հայ, երբ մեր հայրենիքում ադրբեջանական օկուպացիա կա։ Մենք խոսում ենք այն պայմաններում, երբ տեսնում ենք այն տագնապը, այն հրեշավոր ծրագիրը, որ Հայաստան բերեն դրանց, բերեն դրանց հազարավորներով, հարյուր հազարներով։ Դրա համար ինչ ենք ասում։ Հունիսի 7-ին գնում ենք ընտրության, որ դրանք չգան, որ սրանք գնան։ Այո։ Ժողովուրդ ջան, դուք համոզված եղեք մի բանում։ Էն ատելությունը, էն վիրավորանքը, էն անհասկանալի վարքագիծը, որ դրսևորվում է, դա մի բանի համար է։ Իրենք չունեն ծրագիր, իրենք չունեն ասելիք, որովհետև իրենք միայն սուտ են ասել ու հիմա էլ են ստում։ Էն նույն մարդիկ, որ ասում էին սահմանադրության փոփոխության կարիք չկա, մի հատ հարևան երկրի ասածով հիմա արդեն սահմանադրության փոփոխությունից են խոսում։ Ժողովուրդ ջան, մենք, ուժեղ Հայաստանը ձեզ ասում է, ունենք կոնկրետ ծրագիր, 300,000 աշխատատեղից մինչև 1 միլիարդ դոլարի ներդրում տուրիզմի ոլորտում։ Մենք մեր հայրենակիցների բարեկեցության հարցը պետք է լուծենք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է լավ ապրի։ Ժողովուրդ ջան։ Դուք վստահ եղեք մի բանում. իշխանությունը պատկանում է ձեզ, իշխանությունը պատկանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, ու դուք ձեր ասելիքը ասելու եք։ Ժողովուրդ ջան, հունիսի 7-ին ես վստահ եմ, դուք ձեր ասելիքը ասելու եք։ Դուք ասելու եք այո փոփոխությանը, ասելու եք այո բարեկեցությանը, ասելու եք այո ուժեղ Հայաստանին։ Դրա համար, ժողովուրդ ջան, փոփոխությունների համար, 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 ժողովուրդ ջան, եկեք մի հատ կարևոր բան անենք։ Եկեք նենց անենք, որ ամբողջ Հրազդանը, ամբողջ Կոտայքի մարզը իմանա, թե փոփոխությունների համարը որն է։ Փոփոխությունների համար։ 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 Ուրիշ բան, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, մի բան է ասեմ։ Այսօր մայիսի 28-ն է։ Մայիսի 28-ը մի հետաքրքիր բառեր էլ ունի, չէ՞, իրա մեջ։ Վստահ եմ, սաղդ հիշում եք, չէ՞։ Բառերը մոտավոր սենց էին, ասում էր. հիշատակդ միշտ փառավոր, շիրիմիդ լույս Քրիստափոր, Մայիս 28 շնորհավոր գինի լից, ընկեր ջան, գինի լից, խմող ացանուշ, անուշ, խմող ացանուշ։ Մայիս 28 շնորհավոր գինի լից, ընկեր ջան, գինի լից, խմող ացանուշ, անուշ, խմող ացանուշ։ Այո, Աստված պահապան, ժողովուրդ ջան։